մեր հարգելի ոսկերիչների համար շատ լավ նախագիծ է։ Նախատեսվում է վերանայել ոսկուց և թանկարժեք քարերից պատրաստված իրերի օտարման գործարքների ավելացված արժեքով հարկման կանոնները և սահմանել հատուկ կանոններ։ Այս մասին կառավարության նիստին ասաց Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանը, նշելով, որ նախագծով ոսկեգործության ոլորտի զարգացման համար նպաստավոր հարկային միջավայր կձևավորվի։ Ըստ նախարարի, թեև ոսկու և թանկարժեք քարերի օտարումը գործող օրենսդրության համաձայն ազատված է ավելացված արժեքով հարկից, այդուհանդերձ ոսկու և թանկարժեք քարերի օգտագործմամբ ստացված ոսկյազարդերի օտարումը ենթակա է ավելացված արժեքով հարկման։ Վերջնարդյունքում փաստացի ստացվում է, որ ոսկյազարդի պատրաստման համար օգտագործված ոսկին և թանկարժեք քարերը հարկվում են ավելացած արժեքի հարկով։ Ընդ որում հատկանշական է այն, որ ոսկու և թանկարժեք քարերի արժեքը հաճախ կազմում է ոսկյազարդերի արժեքի հիմնական մասը։ Այս պարագայում խնդիրն այն է, որ երբ ոսկեգործությամբ զբաղվող տնտեսվարող սուբյեկտները իրենց իրացման շրջանառությամբ հատում են ավելացած արժեքի հարկի շեմը տարեկան 115 միլիոն դրամ, իրենց կողմից շուկայում առաջարկվող ոսկյազարդի գինը ավելացած արժեքի հարկով պայմանավորված կտրուկ աճում է և ոսկյազարդը գնային առումով դառնում է ոչ մրցունակ։ Մյուս կողմից, ըստ Վահե Հովհաննիսյանի, ոսկին և թանկարժեք քարերը առանձնահատուկ հումքի տեսակներ են, այն իմաստով, որ արժեշղթայի մի օղակից մյուսը անցնելով հումքից զարդ դառնալով պահպանում են իրենց արժեքը և հետագայում կարող են օգտագործվել մեկ այլ զարդ պատրաստելու համար։ Այսինքն հումքի այս տեսակները կարող են բազմակի լինել արժեշղթայի օղակներում, ինչը բնականաբար չի նշանակում, որ յուրաքանչյուր անգամ դրանց արժեքի չափով նոր արժեք է ստեղծվում։ Հետևաբար յուրաքանչյուր անգամ այդ հումքից արժեքը ավելացված արժեքով հարկով հարկելը ըստ նախարարի արդարացի չէ։ Վերոնշյալը հաշվի առնելով նախագծով առաջարկվում է սահմանել երկու առանձին կարգավորում ոսկուց և թանկարժեք քարերից պատրաստված իրերի արտադրողների և դրանք վերավաճառողների համար։ Մասնավորապես առաջին կարգավորումը արտադրողների համար առաջարկում է սահմանել, որ ավելացած արժեքի հարկով հարկում է ոսկյա իրի օտարման գնի և դրա արտադրության համար օգտագործված ոսկու և թանկարժեք քարերի ձեռքբերման գնի դրական տարբերությունը։ Օրինակ, եթե արտադրողը ոսկյա զարդը վաճառում է 100 միավորով և եթե այդ զարդի պատրաստման համար ունի ոսկու փաստաթղթավորված ծախս 60 միավորի չափով և ադամանդի փաստաթղթավորված ծախս 25 միավորի չափով, ապա ավելացած արժեքի հարկը պետք է վճարի ոչ թե 100 միավորի հաշվարկով, այլ 15 միավորի հաշվարկով, այսինքն 100-ից հանած 60 հանած 25։ Երկրորդը, առևտրական առք ու վաճառքի գործունեությամբ զբաղվող անձանց համար առաջարկում է սահմանել, որ ԱԱՀ-ով հարկում է ոսկյա իրի օտարման գնի և դրա ձեռքբերման գնի դրական տարբերությունը։ Օրինակ, եթե ոսկյա զարդի վերավաճառքով զբաղվողը արտադրողից 100 միավորով ձեռքբերված ոսկյա զարդը վաճառում է 120 միավորով, ապա ԱԱՀ-ն պետք է վճարի ոչ թե 120 միավորի հաշվով, այլ 20 միավորի հաշվով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պարզաբանեց, նախագիծը բարդ է, բայց ոսկերիչների համար շատ լավ նախագիծ է, որը կօգնի հարստանալ և հարստացնել և արդյունքում տեղական ոսկերչական արտադրանքը ներմուծվողի համեմատությամբ կբարձրացնի մրցունակությունը։ Կարագ ընդունել, որ նաև տուրիստական սեզոնը հիմա ակտիվանում է, որ մեր ոսկերիչների վաճառքները էականորեն մեծանան և մենք համոզված ենք, որ այդ էֆեկտը անպայման լինելու է։ Ակնկալվում է, որ նախագծի ընդունումը էապես կբարելավի այս ոլորտում գործող հազարավոր տնտեսվարողների գործունեությունը և մեծապես կնպաստի ոսկեգործության ոլորտի զարգացմանը։ Աստղիկ Խաչատրյան, այսօր։